կենթանիների համար։ Ես ձեզ ասեմ, որ ուրանի դիրքերը կենթանակերպում ես մանրամասն խոսել եմ, այդ վիդեոն նորից կտեղադրենք, դուք կարող եք դիտել եւ հասկանալ ուրանի մուտքը երկվորյակի կենթանակերպ ինչ կարևոր անսպասելի փոփոխություններ կբերի ձեր կյանք։ Իհարկե կփոխվեն այն մարդիկ, որոնք ավելի շատ կապ ունեն ինֆորմացիայի, տեղեկատվության, տեղաշարժի հետ։ Երկվորյակը դա նաև փոխադրամիջոցներն են, դրանք կարճ ճանապարհորդություններն են եւ հենց այն անձինք, որոնք եւ այդ կենթանակերպի ազդեցությամբ են ծնվել եւ նաեւ կրում են այդ կենթանակերպերի սկզբունքները իրենց կյանքում։ Կարևոր մոլորակային դիրքավորում եմ տեսնում հուլիսի 4-ին Վեներան կանցնի երկվորյակի կենթանակերպ, փաստորեն ուրանից առաջ են այդտեղ լինելու եւ ինչ է տեղի ունենալու Վեներան սիրո մոլորակն է, զգացմունքների մոլորակն է, ճիշտ է նա ուրանի հետ այս մի քանի օրը սերտ կապի մեջ է լինել, սեր առաջին հայացքից, հնարավոր է ֆինանսական խնդիրներ լինեն, ուրանը ինչ թափ է տալիս այսպես եւ մենք ականատես ենք արդեն իսկ 2018 թվականից ֆինանսի ոլորտում, բանկային այդ ոլորտում նորարարությունները, այդ on-line բոլոր ծրագրերի արդեն իսկ արկայությունը մեր սմարթֆոններում, մեր հեռախոսներում եւ նաեւ բանկային վիճակ արժույթի, արտարժույթի հետ կապված այդ փոփոխությունները վերջին մի քանի տարիներին մենք ուղղակի տեսնում ենք, որ նրանք բավականին անկում են ապրում, իսկ արդեն իսկ մոտ ժամանակներում տեսնում ենք, որ արտարժույթը փոքրի շատ է կարգավորվել է, որովհետև ուրանը պատրաստվում է լքել այդպես ցուլի կենթանակերպը, ճիշտ է նա ետադարձ ընթացքով ետ կվերադառնա աշնան ամիսներին, բայց մոտակա 7 տարիներին արդեն ուրանը երկվորյակի կենթանակերպում է լինելու։ Եվ շատ կարևոր է Մերկուրու դիրքը այսօր հենց Մերկուրին անցնելու է առուծի կենթանակերպ, եթե մինչ այդ մեր մտքերը, մեր հույզերը ավելի շատ էմոցիոնալ ֆոնի վրա էր, ավելի էմոցիոնալ էին մարդիկ, ավելի ներքուստ էին իրենց հարցերը լուծում, իրենց հույզերը չէին շփվում, Մերկուրին խոսքի մոլորակը ակտիվ նշանում չէր, բայց առուծի նշանը առանձնապես ակտիվ չէ, բայց այն դուրս կգա կարծես ընդհատակից եւ կսկսի իր պահանջները դնել։ Մինչեւ համարյա սեպտեմբերի 2-ը Մերկուրին գտնվելու է առուծի կենթանակերպում, հետո սեպտեմբերի 2-ին այն անցնելու է կույս